Շարունակում է կենտրոնի առավոտը սիրելի հեռուստադիտողներ, առաջին անգամ Հայաստանում հոկտեմբերի 14-ին եւ 15-ին Ֆրանսիայի Հանրապետության բալետ Պրելժոկաշ բալետային երիտասարդական խումբը ժողովրդական երաժշտության եւ բարի ազգային կենտրոնի Հայաստանի բարեկամություն պետական անսամբլի հետ համատեղ օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում կներկայացնեն բալետ Փարաջանով ժամանակակից ներկայացումը։ Ներկայացումն իրականացվում է Սերգեյ Փարաջանովի 100-ամյակին նվիրված հոբելյանական միջոցառումների շրջանակներում Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության աջակցությամբ։ Մնացած մանրամասները կպատմեն արդեն մեր հյուրերը։ Մեր հյուրերն են Հայաստանի բարեկամություն պետական անսամբլի բալետմայստեր Անի Մինասյանը, Ֆրանսիայի Հանրապետության Պրելժոկաշ բալետի երիտասարդական խմբի ղեկավար Գիյոմ Սիաղդը եւ թարգմանիչ Անի Ասատրյանը։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Էլի հետաքրքիր համագործակցություն, սիրով։ Անդեր փորձում ենք անդրադառնալ բոլոր հետաքրքիր մշակութային իրադարձություններին։ Եկեք սկսենք համագործակցության մեկնարկից, հա, ոնց է ինչ է։ Այո։ Սկզբից սկսենք, ուրեմն համագործակցությունը այսպես ստացվեց, բարեկամություն պետական անսամբլը Մարսել քաղաքի Ժաֆ-միության հետ բավականին սերտ կապեր ունի եւ հերթական այցի ժամանակ իրենք ներկա գտնվեցին մեր փորձերից մեկին եւ իրենց հետ նաեւ ժամանել էր քաղաքական գործիչ Ան Լորանս Սպետելը եւ իրականում իր առաջարկով եղավ այս ամեն ինչը, սկզբնաղբյուրը այդտեղից է գալիս, առաջարկեց երկու տարբեր մշակույթների միաձուլում անենք եւ ստեղծենք մի մեծ ներկայացում եւ քանի որ այս տարի մեզ մոտ Փարաջանովյան տարի է, 2 տարի ՅՈՒՆԵՍԿՕ-ն հռչակել է Փարաջանովյան տարի եւ մեր մոտ նախադրյալ կար, մենք ցանկություն ունեինք ինչ անդրադառնալ Փարաջանովին, նախադրյալը հետեւյալն էր, արդեն Արսեն Մերեբյանը, բալետմայստերը եւ ներկայացման մտահղացման հեղինակը մի համար արել էր Փարաջանովը բանտում, որը արդեն խաղացանկում գնում էր, համերգային ծրագրում մեր ներկայացվում էր։ Եվ այդտեղից սկսվեցին արդեն տեխնիկական խնդիրների լուծումները եւ հասանք այն փուլին, որ հիմա արդեն պրեմիերայի առջև ենք կանգնած։ Ինչ ասել է տեխնիկական, այսինքն կար բաներ, որոնք մենք չունենք, այդքան զինված չեն։ Չէ, դրա մասին չի խոսքը։ Մինչև ներկայացման հասնելը բոլոր այն հարցերը, որոնք պետք է լուծվի եւ սկսենք արդեն ներկայացումը անելը, զուտ դա նկատի։ Իսկ հարցերը շատ են։ Դե չեն կարող շատ չլինել, եթե երբ որ գործ ենք անում, մեծ նախգործ ունենք Փարաջանովի հետ, մեծ արվեստագետի եւ ուզում ենք մեծ եւ լավ ներկայացում անենք, բնականաբար պետք է լինեն ինչ-որ հարցեր, որոնք պետք է լուծվեն։ Հետաքրքիր է, ինչ առհասարակ կարծիք ունի մեր հյուրը որպես օտարազգի ներկայացուցիչ Փարաջանովի մասին ու ինչ տեղ է զբաղեցնում, առհասարակ հետաքրքիր է թե որքանով է մասսայական այդ անունը իրենց համար։ Փարաջան։ Այո։ Ես ուզում եմ նախ ասեմ, որ ամսի 4-ին են ժամանել իրենք եւ առաջին բանը որ արել ենք, տարել ենք Փարաջանովի տուն-թանգարան եւ փորձում ենք մեր մշակույթի հետ ծանոթացնել ինչքան հնարավոր է, որտեղ փորձերը շատ ինտենսիվ են, մեր օրվա մեծ մասը զբաղեցնում են փորձերը, բայց դրանից զատ նաև մշակութային կյանքին ենք ծանոթացնում, եղել են Ծիծեռնակաբերդում, ցեղասպանության թանգարան են այցելել, ուշահամալիրում ծաղիկներ են խոնարհել անմար գրակի մոտ, դեռ արխիվում կան ուրիշ այցեր, Գառնի, Գեղարդ եւ այլն։ Հա, դե Գառնի, Գեղարդ։ Ստանդարտ պետք է պահենք, պարտադիր է։ Պետք է պահենք, հետո կարող եթե ժամանակ լինի պարտադիր տաթև, հարավային հատված դե պետք է ցույց տանք։ Անպայման։ Ես առաջարկում Անուշիկի հարցը թարգմանենք։ Qu'est-ce que vous pensez de Parajanov en général comme artiste? Quelles impressions vous avez sur son art, sur ses activités? Parajanov, c'est un artiste très très complet. On a été très surpris, voilà, avec les danseurs, les jeunes danseurs du ballet Preljokash Junior, de découvrir en fait les univers, à la fois un cinéaste, à la fois presque ce qu'on appellerait aujourd'hui un performeur. Donc pour nous, c'est une personnalité très riche, très créative et qui restera toujours très contemporaine. Parajanova շատ բազմակողմանի արտիստ է։ Շպարսեր կխոսեք որ խնդրեմ։ Parajanova շատ բազմակողմանի արտիստ է եւ մենք շատ հաճելիորեն ասես բացահայտեցինք իրեն տարբեր կողմերից, իր հարուստ ժառանգությունը որ թողել է եւ շարունակում ենք նաեւ այդ բացահայտումները։ Հետաքրքիր է, ունեն իրենք այնպիսի մի անուն, որի հետ կարելի է զուգահեռներ անցկացնել Փարաջանով եւ Est-ce que vous avez quelques artistes avec qui vous pouvez faire parallèle Parajanov avec quelqu'un d'un artiste français? C'est difficile parce que c'est un artiste extrêmement complet.
շատ դժվար է, որովհետև Փարաջանովը իսկապես շատ բարդ արտիստ է, շատ ամբողջական, շատ դժվարանում եմ գտնել ինչ-որ մեկին։ Quelqu'un qui a touché autant à l'art conceptuel, au cinéma, non, c'est très difficile. Շատ դժվար է, որովհետև Փարաջանովը շատ բազմակողմանի է, կինոյում դրսևորվում է շատ տարբեր ձևերով, արվեստում չեմ կարողանում նշել ինչ-որ մեկին։ Հետաքրքիր է, հիմա տեսեք, մենք Գասկին Հայաստանում չկա մեկ ով չգիտի Փարաջանովին եւ այս բոլոր հետաքրքիր նախագծերը, որ իրանք իրականացվում են, պարզ է հայի համար, հա, որովհետեւ եւ այդ խենթությունը Փարաջանովի եւ այդ բացառիկ գույնը բոլորս գիտենք, բայց հետաքրքիր է, մենք այս ծրագրերը, որ իրականացնում ենք, սրանք կարող են հնարավորություն ունենալ դուրս գալու Հայաստանի սահմաններից։ Շատ լավ հարց եք տալիս, ուզում եմ ասել, որ կան նպատակներ, Փարաջանովը միայն հայ արվեստագետ չի, ինքը համամարտկային է եւ շատ մեծ տաղանդի կրողն է եւ կան կետեր, որ պարտադիր պետք է այցելել, դրա ուղղությամբ էլ տարվում են աշխատանքներ, դե Փարիզը Ֆրանսիան պետք է լինի առաջին տեղը, որտեղ պետք է գնա այս ներկայացումը, հետագայում Համենայն դեպս աշխատանքները տարվում են եւ մյուս տարվա շրջանակներում նույն Փարաջանով բալետայը։ Օ, այդ լավ է, 1000-ից մեկ է լինում, որ խոսում ես, մեկ էլ ասում են, չէ, սա շրջագայելու է։ Աշխատելու ենք ամեն ինչ անել, որպեսզի շրջագայի։ Ինչ բարեր եք ներկայացնելու, իրենք ինչ բարեր են ներկայացնելու։ Սա առանձին բարեր չի, մի մեծ ներկայացում անվիրված Փարաջանովին, որտեղ դետեղված են եւ կյանքից դրվագներ եւ ֆիլմի հատվածներ չէ, ֆիլմն է ներկայացվում, Փարաջանովը ոնց է ստեղծել այդ ամեն ինչը բեմի վրա։ Փարաջանովի կերպարը Կարեն Խաչատրյանն է մարմնավորում, ամբողջ ընթացքում ինքը ներկա է եւ կյանքից էլ իհարկե ամենա մեխված իր կյանքի դրվագներն են լինելու։ Բանտարկություն, դատ, կնոջ հետ հարաբերություններ, առաջին կնոջ։ Եվ այդ ամեն ինչը միքսված է, եւ այդ ամեն ինչը մի ամբողջական մի ներկայացում է դառնում։ Պոզիտիվ բան չկա, պոզիտիվից էլ ներկայացնում։ Պոզիտիվ Փարաջանովը ինքնին ամբողջությամբ բայց իր կյանքը այնքան վայրի վերումներով է, այդ ամեն ինչը պետք է փորձել ցուցադրել։ Իդեպ ինքը Ֆրանսիայի հետ շատ մեծ կապ չէ ունեցել եւ բազմաթիվ տաղանդավոր մարդիկ, ընկերներ եւ այլն, այո։ Մեր արտիստներն են, չէ՞, ներգրաված։ Կիսված է 50-50, կեսը Պրեժլոկաժի յունիոր արտիստներն են եւ կեսն էլ մեր բարեկամության պետական համույթի անսամբլի արտիստներն են։ Հետաքրքիր է։ Եվ փորձերը ի սկզբանե տենց էր ընթանում։ Այնտեղ, այստեղ ցած շատ իրենց հետ աշխատում էր Արսենը Մերեբյան, այստեղից գնում էր, աշխատում էին այնտեղ, հետո գալիս էր այստեղ էր աշխատում, հիմա ամսի 4-ից իրանք այստեղ են եւ երկու շաբթից մենք մի շաբաթ ժամանակ ունենք, որ այդ ամեն ինչի մի բերենք եւ հավաքենք եւ հիմա այդ երիտասարդական խմբի ղեկավարը հետաքրքիր է, ինչ որակավորում է տալիս մերոնց կամ կա այդպիսի համեմատություններ, որ անցկացնում են, որ մերոնք ավելի լավն են կամ ձերոնք ոչ։ Ես մաքսիմալ ուզում եմ նենց անեմ, որ մեզ գովեն, էլի։ Ils sont bien professionnels. Elle veut que vous vantiez un peu les Arméniens, les danseurs, nos danseurs. Mais déjà, c'est une très belle rencontre parce que c'est la rencontre entre deux cultures, de culture de ballet, de culture de danse contemporaine. Et les danseurs, ils sont à la fois avec une danse traditionnelle, mais dans la modernité. Donc, c'est des très bons danseurs avec lesquels on est très heureux de partager le spectacle et puis de faire découvrir aussi au public français l'univers de Parajanov. Pour nous, c'est un spectacle positif parce que c'est montrer la créativité et pas uniquement montrer l'histoire de sa vie qui a été difficile. Արդեն հանդիպումը շատ գեղեցիկ հանդիպում է, սա երկու մշակույթների հանդիպումն է, հայկական, ֆրանսիական մշակույթների հանդիպումը եւ նպատակը այն է, որ նաեւ ցույց տանք հայկական տրադիցիոն, դասական եւ նաեւ ժամանակակից բարերի համատեղումը եւ կարողանանք նաեւ Ֆրանսիայում բացահայտել մեր հայ բարողներին։ Դե իրականում Փարաջանովը երեւի տալիս է այդ հնարավորությունը կարողանալ տարածվել, հա, յուրաքանչյուր գիտեմ մշակութային իրողության մեջ, բայց իրականում ինչ եք կարծում, այ հիմա որ միքսվել է, հա, հայկականը եւ ժամանակակիցը, ինչպես ընդունված է ասել, չի միքսվել։ Չի միքսվել։ Մոդեռն ոճում է, առանձին է։ Չէ, ամբողջ ներկայացման հիմքում ընկած է դասական եւ մոդեռն ոճը։ Կարող եմ առանձնացնել զգեստները, շատ Փարաջանովյան են։ Դե, մոտավորապես պատկերացնում եմ գույներ։ Այո, այո։ Եվ սիմվոլներ։ Շատ։ Կարմիրը շատ, չէ՞։
Թե չէ։ Շատ չէ, բայց բնականաբար հնարավոր չէ առանց Կարմիրի եւ առանց Բայց հետաքրքիր է, այս վերջերս էլի Փարաջանովին նվիրված բալետային ներկայացման էինք ներկա ու հետաքրքիր է, որ այսինքն արվեստագետը երբ ուզում է խոսել Փարաջանովի մասին, ինչ-որ այսինքն պարն է գալիս առաջին պլան, ոնց հասկանում եմ։ Ճիշտ է, դուք այնտեղ ինչ-որ ֆիլմից ոնց հասկացա, ֆիլմային բաներ ունեք, ստեղծվում, բայց իրականում միշտ պարի լեզուն է գալիս, ինչու։ Չգիտեմ, չեմ իմանում ինչ չեմ առնչվել, նո այդ ներկայացման մասին իհարկե գիտեմ, տեսել եմ, բայց դե պարարվեստի լեզուն եւ պարարվեստով արտահայտելը Չէ, խոսուն է, ես բան չունեմ ասելու։ Այսինքն մարմնի լեզուն շատ բան կարող է ասել, բայց բոլորն են մի տեսակ այդ տեսանկյունից տեսնում։ Ես ուզում եմ ասել, որ բավականին բարդ է իրականում պարի լեզվով առավել եւս Փարաջանով ներկայացնելը։ Հա, բարդ է, բայց հնարավորությունները լայն է։ Հնարավորությունները լայն է։ հա։ Այսինքն բոլոր են արտիստները կամ Փարաջանովյան ներկայացում համեմատած մենք չենք ունեցել Հայաստանում։ ամեն դեպքում ով անդրադառնում է, ավելի շատ պարի լեզվով է ուզում անդրադառնալ, անգամ նրանք, ովքեր որ պարող չեն։ Այսինքն պարն է գալիս։ Իդեպ կա այդպես բան։ Կա այդպես բան։ Ուրեմն դա հեշտ է, երևի չեմ կարող ասել։ Բայց ես իմ տեսանկյունից կարող ասել։ Ինչ որ պարի հետ ասոցացվում է, ինչ որ, չգիտեմ, մարդիկ որ Երևի միստիկան եւ շարժումները իր կոլաժների մեջ այդ գծերը, անցումները շատ պարային են եւ գծագրային են միգուցե։ Դե որովհետև էլի երբ նայում ես ֆիլմերը, այդ մարմնի լեզուն այնտեղ շատ է, կապ չունի, որ ինքը սիմվոլիկայով է ներկայացնում, այսինքն չեն պարում մենակ սիմվոլիկա, բայց շատ է մարմնի լեզուն։ Փարաջանովը ինքը բալետային դպրոց է ավարտել առաջին հերթին։ Թիֆլիսում ինքը իր առաջին կրթությունը կոնսերվատորիա ընդունվել եւ բալետային օպերային թատրոնինքից բալետային դպրոցն ավարտել, որից հետո արդեն գնացել է Մոսկվա եւ գիտիսն ավարտել։ Բայց հենց այդ պետք է այսինքն ինչ-որ նախադրյալ կա։ Երևի դա տիեզերական ինչ-որ մի բան է, որ երևի բերում է հասնում նրան, որ բարի միջոցով արտահայտելը շատ ավելի գեղեցիկ է ու ավելի երևի մատչելի է ավելի։ Բայց համենայնպես այն հանդիսատեսը, որ սիրում է պարարվեստը, իրանց համար էլ այս ներկայացումը հենց այն մարդկանց համար է, ովքեր պարարվեստն են սիրում եւ դրանով են Բայց ոնց հասկացա մասշտաբային է, հա։ Բավականին։ Բեմում քանի հոգի է լինելու։ Բեմում մասնակիցները 24-25 հոգի են։ Հետաքրքիր է։ Ես չգիտեմ հանդրությունը որքանով է հետաքրքրված կամ չգիտեմ թե տոմսեր են վաճառվում Տոմսերը վաճառվում են եւ շատ ուրախալի փաստ է, որ արդեն շատ քիչ տոմսեր են մնացել, այսինքն մարդիկ բավականին հետաքրքրված են, զանգերը բավականին շատ են, ցանկություն ունեցող մարդիկ շատ են ներկա գտնվել այս միջոցառմանը։ Մեր հյուրը ոնց է, այսինքն Փարաջանով ճանաչել են, թե բացահայտել են այստեղ այդ համագործակցության շրջանում։ Փարաջանով բացահայտել են այդ շրջանակներում, որովհետև մասնակիցները հիմնականում ֆրանսիացիներ են եւ երիտասարդներ են, այսինքն առանձնապես մեծ ինֆորմացիայի չէին տիրապետում, ներկայացման միջոցով դեռ այնտեղ սկսել են բացահայտել եւ այստեղ էլ մենք ենք փորձում իրենց ծանոթացնել ոչ միայն Փարաջանովին, նաեւ հայ մշակույթին, մենք նաեւ մաստեր-կլաս ենք ունենալու ազգային պար, շարժումներ եւ պար փորձելու ենք սովորեցնել։ Ինչ-որ փորձը փոխանակում է։ Պարտադիր։ Ինչ լավ է, ես հիմա որ ասացի գնալու են այնտեղ, ու հիմա մտածում եմ, որ եթե այստեղ են բացահայտել Փարաջանովին, հիմա էլ հնարավորությունն է նաև հայ մշակույթը բացահայտելու, որը շատ խոր ասում է արմատներ ունի ու այնտեղ իսկապես բացահայտելու կարիք կա։ Բայց մեկ այն որ իրանք չեն ճանաչել եւ այստեղ բացահայտում են, հիմա սա հնարավորություն է դրսում Եվս մեկ անգամ խոսելու Փարաջանովի մասին։ Շատ արվեստագետներ, հիմա չգիտեմ հանրության որ շերտն է այնտեղ ներկա լինելու, բայց այն մարդիկ, ովքեր մասնագետներ են, մոտ են արվեստին եւ իրեն գալիս են այլ աչքով նայելու, իրականում իրենց տալիս է շատ լավ հնարավորություն բացահայտելու Փարաջանովին եւ եթե իրենք տպավորված են, իրենք հաստատ դա տարածելու են։ Փորձելու են ճանաչել, փորձելու են խոսել գուցե այդ մասին։ Իմաստը դա է, իրականում յուրաքանչյուր ներկայացում անելու իմաստը դա է, որ մարդիկ սկսեն տարածել եւ այս պարագայում եթե մենք խոսում ենք Փարաջանովից, ոչ միայն Հայաստանում Փարաջանով անունը դա պետք չի ինչ-որ մեկին ասել, որ իմանա ով է։ Բայց ամենակարևոր մեր գերխնդիրը դա է, որ արդեն օտար երկրներում էլ Փարաջանովը հիմա էլի դառնա հնչելի ազգանուն։ Այ ասում եմ հյուրին առանց արտահայտչամիջոցների չթողնենք էլի ի վերջո, ասենք թե մենք այս շրջանակներում բացահայտեցինք Փարաջանովին,
հետաքրքիր է հիմա մարդով արվեստի մեջ է, հա, ինքը բացի նրանից որ լավ Փարաջանովը բարդ է կամ դժվար է հասկանալ այդ խնդությունները բացահայտելով, բայց իրականում ինչ կարծիք կա, հա, եւ սա այն անունն է, որ հիմա պիտի գնաք ու օրինակ տարածվի այս անունը ձեր մշակույթում։ Comment vous allez diffuser l'art de Parajanov dans votre pays ou bien dans le pays où vous allez présenter Parajanov, même si c'est très complexe l'art de Parajanov. Oui, avant tout, avant de juger l'art de Parajanov, ce que je trouve intéressant, c'est de comprendre son parcours. Le fait qu'il ait fait du ballet, ça le met non pas dans la danse, mais dans le mouvement général. Dans toutes ses œuvres, tout est en mouvement. Les collages, les mises en scène, les poupées, il y a beaucoup de mouvements. Donc la première chose, avant peut-être d'avoir une opinion, c'est de découvrir, de connaître et puis de comprendre sa démarche et comprendre son parcours. Պետք է համենայն դեպս առաջին հերթին բացահայտել Փարաջանովի բարդ կողմերը, Փարաջանովի արվեստի բազմազանությունը, շատ խոսում ենք իր կոլաժների մասին, իր տեխնիկների մասին, այդ ամեն ինչը պետք է բացահայտել ու բացահայտել նոր իրազեկել աշխարհին, նոր ներկայացնել Փարաջանովին աշխարհին կամ մեր երկրում, այն երկրներում, որտեղ որ մենք կլինենք, ներկայացնենք Փարաջանովին։ Հետաքրքիր է, որ մեկ-մեկ դե մենք մի քիչ ուզենք թե չուզենք ունենք էլի այդ օտարամոլությունը, մի տեսակ ուրիշ բան ենք տեսնում դրսում, վաու, ասում ենք, այս ինչ որ մի հետաքրքիր մեկը կա այնտեղ։ Իրականում որ նայում ես թե դու ինչ անուններ ունես ու դրա կողքին որ կարող է համեմատության անգամ օրինակ չլինի, դու հասկանում ես, որ այդ օտարամոլությունը առհասարակ կարող էր գլուխ չբարձրացնել, եթե մենք ճանաչեինք այդ մարդկանց։ Ոչ թե միայն անուն ազգանուն։ Հա, անուն ազգանուն գուցե շատերը գիտեն, ասես Փարաջանով սա մոտավորապես գիտեն, բայց մոտավորապես ինչ է ինքը թողել։ Այսինքն նրա թողած արվեստը, հա, երբ դու ճանաչում ես, դու չես սկսում էլ տպավորվել դրսի Ես չեմ ասում տաղանդավոր մարդիկ այնտեղ չկան, բայց դու չես այդպես հիացմունքով տարվում, դու ասում ես, հա, բայց մենք այս ֆոնին ես ունենք, ու գուցե մի քիչ շատ ավելի հետաքրքիր։ Ну ժամանակներն էլ ես բնականաբար իրականում հա ես այդ էի ասում ասում են վերջին սկանդալային տեսահոլովակից հետո չնայած ասում են շատ տարբեր ձևակերպումներ եղավ բայց ու որ խոսում էր որ Փարաջանովով տպավորում դե լրիվ մենք նայում ենք ասում ենք Փարաջանով է որովհետև ինքը այնքան արտարոց ձեռագիր է որ ով ինչ ձև ուզում է իրեն փոխել, ինչի մեջ ուզում է մտցնել, ինչ ժամանակակից արդի կամ ոչ արդի թեմաներով ուզում ես իրեն ասել, այսինքն դու տեսնում ես դու միանգամից հասկանում ես, սա ոգեշնչված է Փարաջանովով։ Բայց արիուտես ոգեշնչվելը լավ բան է, բայց կրկնօրինակելը վատ է։ Ոգեշնչվել բոլորս էլ ինչ-որ դեր ոգեշնչվում ենք։ Շատ ընդունված է այդ արտահայտությունն անել, որովհետև ասում եմ, ես այդ սկանդալային ճիշտ ասած դիտարկումների հետ համաձայն էի, բայց ասում եմ լրիվ copy paste էր ու մեկ-մեկ թվում է թե դու արել ես մի բան կամ գիտեք օրինակ ինչից կարող է լինել։ Մտածել են դե լավ Հայաստանը ով է ճանաչում։ Հիմա ես ես որ վերցնեմ, հա, ով է իմանալու, որ ես ինչ որ միտեղ ծերել արի ուտես, որ դարձավ ասում է համաշխարհային քննարկման թեմա։ Բայց այդ բացահայտելը, երբ դու ճանաչում ես քո անուններին ու հասկանում ես, որ եթե ինչ-որ մեկը խոսում է իրենից, ասում ես լսիր, արի ես քեզ ցույց տամ, թե ժամանակներում ես ում եմ ունեցել։ Այդ դրա համար այս գնալը, այս տալ հնարավորություն, որ մենք ունենք եւ ինչ որ ձևով մշակութային լեզվով ներկայացնելը մեր գերխնդիրն է իրականում պատվադրության։ Մեր այսօրվա Հայաստանի իրականության մեջ դա մեզ համար պիտի գերխնդիր լինի։ Միանշանակ եւ պարարվեստում, եւ թատերարվեստում, կինոարվեստում դա մեր գերխնդիրը պետք է լինի, որ մենք իրոք մերը ներկայացնենք, որտեվ մենք նորը հնարելու հիմա ամենայն դեպս իմ կարծիքով կարիքը չունենք, որովհետև մենք այնքան մեծ ժառանգություն ունենք, որ հələ դա միջև զետեղենք, հասկանանք, իրականում հասկանանք։ Հիմա ես չեմ կարող ասել, որ Փարաջանով միանշանակ կարող եմ բացահայտել կամ կարող եմ հասկանալ։ Դա շատ բարդ է։ Միայն Փարաջանովի մասին չի խոսքը։ Ես իմիջիայլոց ասեմ, ես շատ հաճախ չեմ փորձում հասկանալ, որովհետև նախ ես գիտեմ, որ ես չունեմ գուցե բավարար տեղեկություն ու կրթության չգիտեմ գուցե, հա, այն գիծը, որ կարողանամ ամբողջությամբ հասկանալ, բացահայտել, բայց ես այդ հոտը, որը զգում ես, այդ արվեստի ու դու հպարտես, որ այդ գույնը, այդ քոնն է։ Քոնն է, այո։ Այդքան ինձ թվում է հերիք է։ Դե բայց մարդը այդ էլ չի հասկանում, որ ինքը դա պիտի գնահատի, ինքը դա պիտի պահի։ Դա միշտ կա, իրականում պետք չի դրան անդրադառնալ, բայց տարածելը պետք է։ Բոլորս պետք է փոխել։ Ինչի է պետք անդրադառնալ, ասեմ, այսօրվա հայաստանյան շատ ու շատ իրողություններից հետո, երբ մենք լճացել ենք գաղջի ու անճաշակության մեջ, էդ էլ էլի վերցրած։
Այ հիմա այս այն շրջանն է, որտեղ ոչ միայն մենք տարածում ենք, այլ նաև այստեղ հաճախ լինեն այսպիսի մշակութային նախագծեր, որովհետև սա եւս մեկ անգամ գալիս է հուշելու, որ մենք այնպիսի անուններ ունենք, որոնք կարող են ճաշակ ձևավորել ու մի բան էլ թելադրել ճաշակ, որ հեչ անհրաժեշտություն չկար բերել ու այդ ցինիզմի ու գաղջի մեջ մեզ թաթախել, որովհետև այդ բացարձակ մերը չի, մենք միևնույնն է չենք էլ կարողանում տեղավորվել այդ անճաշակության ժամանակների մեջ միշտ էլ դա եղել է իրականում, դա երկու զուգահեռ իրականություններ է, ուղղակի թե ոնց ենք մենք դրան նայում եւ ինչ լուծումներ ենք դրա դեմ տեսնում, այդ ձեր ասած գաղջի։ Դա արդեն այն մարդկանց լուծումներն են, որոնք մի քիչ ավելի բարձր են գնահատում արվեստը, մշակույթը, հողը, պետությունը։ Այո։ Մենք ձեզ հաջողություն ենք մաղթում։ Շնորհակալ ենք։ Ուրախ ենք ձեզ տեսնել Շնորհակալություն Հայաստանում։ Հուսանք դուք շատ տպավորված կհեռանաք Հայաստանից։ Հուսանք չէ, մենք ամեն ինչ անում ենք դրա համար։ Մանավանդ որ ժամանակ ունեք Հայաստանի գեղեցիկ տեսարժան վայրերը այցելելու։ Այո, հատկապես դուք ամենագեղեցիկ ժամանակում եք Հայաստանի աննկարագրելի արշին այստեղ։ La plus belle saison en Arménie, le temps vous pouvez en profiter. Merci beaucoup. Merci beaucoup։ Մենք ենք շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտողներ, ես ամեն անգամ այսպես խոսելիս մեջ հյուրերի հետ, ովքեր կարևոր գործ են իրականացնում ու մի բան էլ այս գործը փորձում են տարածել աշխարհով մեկ, բայց միևնույնն է, խոսում ես, բացահայտում ես ու սկսում ես ինքդ քո ազգը ել ավելի սիրել։ Ես ձեզ առաջարկում եմ բացահայտենք մեզ հայերիս, հետո նոր որոշենք, մենք հիմա սիրում ենք իրար թե ոչ։ Գովազդներ եթերում։